կարդացել եմ շատ լիքը տարբեր հեքիաթներ, բայց նրանցից մեկը ավելի հետաքրքիր էր։ Ուզում եմ ձեզ համար պատմել։ Երկու երեխա բակում հանգիստ իրենց համար խաղում էին, բայց նրանք ուղղակի երեխաներ չէին։ Նրանք կախարդական լեզվերով էին խոսում, որտեղ որ ոչ մեկ չէր հասկանում։ Բայց այդ լեզուն նրանք էին հորինել։ «Բրավ, բրով», ասաց երեխաներից մեկը, «Բրավ, բրով», պատասխանեց մյուսը։ Եվ նրանք սկսեցին բարձր ծիծաղել։ Մեկ պատուհանից մի ծերունի էր թերթ կարդում, իսկ մյուս պատուհանից մեկ ոչ բարի, ոչ չար տատիկ։ Ինչ հիմար են այս երեխաները։ Բայց ես չեմ համաձայնվում, ասաց ծերուկը։ Մենակ թե չասեք, որ հասկացել եք նրանք ինչ են ասում։ Իհարկե հասկացել ենք։ Օխ, այս ինչ լավ օր է այսօր։ Երկրորդը պատասխանեց. Վաղը ավելի լավ օր է լինելու։ Տատիկը ծամածռեց դեմքը և ոչ մի բան չասաց, որովհետև երեխաները սկսեցին նորից իրենց լեզվով խոսալ։ Մարսակ պապարոբոսկի, պիպիերիբոսկի, ասաց նրանցից մեկը։ Բրուֆ, պատասխանեց նրանցից մյուսը։ Եվ նորից նրանք սկսեցին ծիծաղել։ Մենակ թե չասեք, որ այս անգամ էլ եք հասկացել, վրդովված ասաց տատիկը։ Ծերունին ասաց. Իհարկե հասկացա։ Նրանցից մեկն ասաց. Ինչ լավ է, որ ապրում ենք այս աշխարհում։ Երկրորդն ասաց. Հիասքանչ է։ Իսկ տատիկը պատասխանեց. Բայց հաստատ հիասքանչ է։ Բրիֆ, բրուֆ, բրաֆ, պատասխանեց ծերունին։